Էջ 223 հանգչեցուր զիստեր Իչիմ Հիսուս Էգիզ բարեկա Ոգնաս տարաբյա Լոքեզի կուգա Ովազուր Իմ դերզ եվ աստվա Սանգչեսուր, մեջը կոբասկած, ոչը կոբասկած, Հիսուս դու ինձի, թե կյանք ես թե հույս, կազ դուր զորություն, եվ ամրոց օգվույս, Գիշերվան մեջ երկ, վշտիզ մեջ երջվան, մետին օրերուս, իլց եվս պոպան, լույս եվս պոպան։